Մեր նախորդ թողարկումներից մեկում անդրադարձել ենք, թե Արմեն Անունով միանչափահաս սեպտեմբերի 14-ից 15-ը ինչպես էր կոտրել Տիգրան Մեծի պողոտայում գործող ժամացույցների խանութի ապակիները, գողացել մոտ 200 000 դրամի ժամացույցներ, իսկ սեպտեմբերի 20-ին ընկերոջ հետ Էրեբունու վարչական շրջանի շենքերից մեկի մոտ անցորդ կնոջից բացահայտ հափշտակել դրամապանակը, որի մեջ եղել էր տուժողի սոցիալական քարտը, 130 000 դրամ և բանկային քարտեր։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության անչափահասների իրավունքների պաշտպանության և ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչության աշխատակիցները ստացված տեղեկություններն իրացնելով սեպտեմբերի 22-ին Սունդուկյանի ավանդատրոնի հարակից այգուց Արմենին հայտնաբերեցին և բերմայի ենթարկեցին։ Հետագա միջոցառումներով պետք է պարզվեր, որ կողոպուտն Արմենը կատարել է նոր-նորքի բնակիչ Դանիել Բեգլարյանի հետ, որին այդպես էլ հայտնաբերել չհաջողվեց։ Բեգլարյանի նկատմամբ քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով հայտարարվեց հետախուզում։ Որոնողական համալիր միջոցառումների արդյունքում դեկտեմբերի 9-ին ոստիկանության նոր-նորքի և կենտրոնականի բաժնի քրեական հետախույզները Դանիել Բեգլարյանին մոլդովական փողոցից հայտնաբերեցին և բերմայի ենթարկեցին ոստիկանության կենտրոնականի բաժին։ Հարցին, թե կնոջն ինչպես են կողոպտել, խանութից կատարված ժամացույցների գողության ինքը մասնակցել է թե ոչ, Բեգլարյանը պատասխանեց. Ես ոչ ինչ-որ խանութից ինչ-որ բան եմ գողացել, ոչ էլ որևէ կնոջ եմ կողոպտել, ու չգիտեմ ինչի համար եմ ես տեղ հիմա։ Իրականում ինչն ինչպես է եղել քննությամբ կպարզվի։ Դանիել Բեգլարյանը կալանավորված է, ոստիկանները կասկածներ ունեն, որ նրա հանցավոր գործողություններից տուժել են այլ անձինք ևս, ովքեր կարող են դիմել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին։